Բաստուրմաչոներ ջան, մեր սուջուխները չորացել են արդեն, մենք հիմա կդնենք վերջնական պրես։ Այսենց։ Այսենց էլ մի հատ նայեք, ինքը արդեն ձգվել է։ Մենք շատ ուժեղ կարանք ձգենք արդեն։ Մեկնաբանություններում միշտ հարցնում էիք, ընկերներ ջան, սուջուխը խի չենք ծակում, պետքա պարտադիր ծակենք, նոր պրես դնենք։ Հիմա մեր սուջուխները, երբ որ մենք լցրել ենք, օդ ընդհանրապես չէր անցել մեր սուջուխներից, բնականաբար մենք չէինք ծակելու։ Կարելի է ծակել եւ չծակել։ Մենք ծակելուց ոչ մի խնդիր չենք լուծում։ Կարևորը պրեսը մենք արդյունավետ դնում ենք, այդ խնդիրը կլուծվի։ Հիմա շարունակում ենք պրեսը դնել մեր։ Մենք թողենք 24 ժամ պրեսի տակ եւ կհանենք մեր սուջուխները։